Այսօր ամերիկաբնակ երգչուհի Քրիսինե Պեպելյանի որդին Արեգը դարձավ 4 տարեկան։ Այս առիթով երգչուհին հրապարակել է որդ լուսանկարն ու գրել. «Բարի տարեդարձ տղաս, խոստանում եմ, որ աշխարհի ամենաերջանիկն ես լինելու», ասված է մեկնաբանության մեջ։ Երգչուհու հետևորդներն ու գործընկերները շտապել են շնորհավորել Արեգի ծննդյան տարեդարձը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։